ուշ էի քնում ու ուշ էի քնում ոչ թե նրա պատճառով որ չէի կարողանում քնել, այլ չէի կարողանում Instagram-ից կամ մնացած սոցցանցերից դուրս գալ։ Եթե Instagram-ից դուրս էի գալի, փոխարինվում էր Facebook-ով, Facebook-ը փոխարինվում էր, չգիտեմ, YouTube-ով, YouTube-ը փոխարինվում էր Pinterest-ով։ Օրվա ընթացքում մարդը իր սմարթֆոնին նայում է միջինը 344 անգամ։ Լիլիթը պատմում է, որ կախվածությունը ազդում էր ամեն ինչի վրա՝ քնի, դասերի, աշխատանքի, անգամ ընտանիքի հետ հարաբերությունների վրա։ Կյանքիս ընթացքին սկսած խանգարել։ Այսինքն ես առավոտյան կարող եմ մինչև տնից դուրս գալ հեռախոսը զարյատկի դրած մնար իմ սենյակում, ես գնայի նախաճաշելու ու նախաճաշելս կիսատ թողեի, գնայի սենյակ, սկսեի սկրոլ անել ու տան ժամերով մնայի։ Սոցցանցերում բովանդակությունը գնալով ավելի պարզունակ է դառնում, ավելի կարճանում, fast food-ի նման, արագ մարսվող, արագ մոռացվող։ Եթե օրինակ Facebook-ում, Instagram-ում մարդ կարող է օրական միջինացված մարդկա մանյակի պես ամբողջ օրը ներսնա, բայց միջինը օրինակ 30-40 րոպե նստի, TikTok-ում կարող է 2-3 ժամ։ Նստի ու նույնիսկ չնկատի ոնց ժամանակ անցավ։ Մարդ չի ուզում կարդա, մարդ ուզում է մինիմալ էներգիա սպառի, մաքսիմալ զվարճանք ստանա ու սոցցանցերը հետ էլ տալիս։ Մեկը մեկնիկից բռնացնում է, որ մի 20 րոպե անցել է ու ես ինչ որ էշություն եմ նայում։ Սոցիոլոգները պարզել են, որ սոցցանցերում ակտիվ օգտատերերի 42%-ը իրական կյանքում սոցիալական մեկուսացում է զգում, չնայած առցանց հարյուրավոր ընկերներ ունենալուն։ Ինչ է նշանակում ընկեր։ Մեր համար դա դառել է շատ թեթև բառ։ Մենք ընդհանուր հիմա ապրում ենք մի աշխարհի մեջ, որը կոչվում է մետա-աշխարհ։ Մետա-աշխարհի միտքը նրան է, որ մարդը միաժամանակ եւ օֆլայն եւ օնլայն կյանքում է։ Սոցցանցերը հիմա գնում են նրան, որ մարդը կոնտենտը չի վերլուծում, ինքը կուլ է տալի։ Թրունյանի խոսքով սոցցանցերը կյանքում մարդկանց դերերի ընկալումների վրա են ազդում։ Երբ որ տանը ծնողը շատ հեռախոսի մեջ է լինում, քան թե երեխայի հետ է լինում, ու դրա համար չի կարողանում լինի ավտորիտետ երեխայի դեմ, ասելով մի մտի հեռախոսի մեջ։ Կոնտենտը, հատկապես ռիլերը, դիտելիությունը ավելացնելու համար օգտագործում են անավարտ նախադասություններով սկսող headline-ներ, այսինքն վերնագրեր, օրինակ չեք պատկերացնի ինչ եղավ, նրանից հետո երբ, թե երբ ինչ եղավ, հետո արդեն մենք սկսում ենք նայել տվյալ ռիլը, որպեսզի հասկանանք։ Սոցցանցերի պատճառով մարդու օրգանիզմում դոֆամինից բացի նաև ստրեսի հորմոն՝ կորտիզոլ է արտադրվում։ Մենք կարծես անցած սպասման մեջ ենք, թե հաջորդ ծնգոցը երբ է գալու, հաջորդ լայքը երբ է գալու, դա առաջացնում է արդեն կորտիզոլի ավելացումը, որը ստրեսի հորմոնն է։ Որոշեցի բոլոր Instagram, բոլոր սոցիալական ցանցերից ջնջեմ։ Այսինքն այդ մենակ ծրագիրը ջնջելը չէր, այդ առհասարակ իմ ակաունտները դեակտիվացնելն էր։ Իրականում սկզբում այդ վախը կար, որ ոնց կլինի, ես չիմանամ ինչա կատարվում ընկերներիս կամ ծանոթներիս կամ հայտնի մարդկանց կյանքում։ Երբ որ 80 տարեկան լինեն ու մահանալու եզրին լինեն, իրանք դժվար հետնեն իրանց երիտասարդությանը ու մտածեն ինչ լավ է ես ամբողջ օրը Instagram-ի մեջ առա։ Մեր ժամանակն ու ուշադրությունն այսօր ամենաթանկ ապրանքներն են, որոնք մենք մսխում ենք անվճար եւ անարդյունք։ Դեռահասներն ու պատանիները իրենց ազատ ժամանակի 90%-ը ծախսում են սոցցանցերում։ Ոստի մասնագետները հուշում են, իրական կյանքը անհամեմատ հարուստ է վիրտուալ աշխարհից։ Անի Հովանեսյան, Գևորգ Սյանոսյան, Renews Armenia։